գործակից։ Գործակից է, եթե չի անում, ավելացնում դեպարտամենտի որտեվ այդ կարևոր բան է, էլի, որտեվ զգում ես, որ նոր ճամփա, զգում ես, որ ինչ-որ շատ է բան անում, գոնե մարդկանց ասենք նաև, որ տենց խնդիր կա, էլի, այսինքն, որտեվ մարդկանց մոտ կարա հիմի մարդն էլ է, չէ՞, մեր նման ճանապարհի վրա անցնում է, ինքը տենում է, որ հարթության հետ խնդիր կա, մտածում է, սիստեմի բան էլ չի, բայց գոնե իմանան, որ կառավարությունը գիտի, տեղյակ է և կոմունիկացիա ենք։ Ես էլ որ անցնում եմ, զգում եմ, որ այն լավագույն բանը չի, մարդիկ էլ կմտածեն, բա այս չէ, կառավարությունը չի տենում սա։ Ընկերությունը թող լավ սարքի, իր ռեպուտացիոն պրոբլեմը, բայց գոնե մարդիկ կիմանան, որ փող ա պահվել դրա համար և ոչ թե տենց ուղղակի աչք եք փակել, մենք այդ պրոբլեմի վրա։ Մենք այս պահին ամբողջ հանրապետությունում 26 չընդունված ճանապարհ ունենք, որի համար վճարումները կեսից ավելի պակաս են կատարել։ Բա ինչ ենք անել այդ ճանապարհների հետ։ Շտկումներ են տալիս, պարոն վարչապետ, որոշ դեպքերում վերին շերտի, եթե այնտեղ որտեղ հարթության հետ կապված հարց է, պարտադրում են շինարարին վերին շերտ Դե հիմա իմ ասածն է, նա, տեսեք, 26 ճանապարհ, այդ 26 ճանապարհի վրայով մարդիկ են անցնում, և մեկ հատ զգում են, որ այս ճանապարհի հետ ինչ որ մի բան են չի։ Իրանք չգիտեն, ճանապարհը, շինարարությունը ավարտվել է կամ այդ պահին, իրանք չգիտեն։ Իրանք մտածում են, հա, ուրեմն էլի իրար մեջ ինչ որ մի բան են արել, ծածկադրում։ Դնենք, իրազեկ ենք ակտիվ, թվում է, թե ճանապարհային դեպարտամենտը ակտիվ կոմունիկացիա անող մարմին պետք է չլինի, բայց չէ։ Հիմա որ ծավալը մեծացել է, պետք է ասենք, որ այս ճանապարհները ընդունված չեն, որ մարդը իմանա, հա, այն, որ իր աչքը, որովհետև մարդը բորբոքվելու է իրեն մեջ դրանից, ասի, հա, եկե, այսքան գործ արել են, իսկ գոնե իմանա, որ պրոցես կա, կամ գոնե իմանա, որ դրա գինը պակաս է վճարվել և այլն, և այլն։ Այս կարևոր նորություններ են, որ մենք բան չենք անում, հաշվի չենք առնում, բայց ինձ համար օրինակ կարևոր է։ Պարոն վարչապետ, հիմա սրա որակի հսկողությունն էլ ենք արդեն կարողանում սարքել իրականացնել։ Շատ լավ, քանի կիլոմետր է։ 11 Այսինքն ընդունել ենք նորմալ, թե Դեռևս չենք ընդունել։ Դեռևս չենք ընդունել։ Իսկ ինչ կարգի պրոբլեմներ կան։ Երթևեկամասի հետ որպես այդպիսի պրոբլեմներ չկան։ Ճանապարհն է սպասարկման մեջ է, երաշխիքային։ Ծրագրի արժեքը շուրջ 3 միլիարդ։ Սա սառը վերամշակման իրականացվել, Մենք ինչ որ մի ձևով հետագայում այդ բանն էլ պիտի իմանանք, էլի երթևեկության ինտենսիվության չափը, որովհետև առանց դրա էլ չենք կարողանում ճիշտ գնահատել, վերջը շինարարության մեջ է պրոբլեմը, թե երթևեկության մեջ է, որովհետև գնում ենք իջած է, կամ ինչ որ մի բան են չի, հիմա այդ փաստարկը բոլոր տեղերը կարող են բերեն, ասեն երթևեկության ինտենսիվությունը ուրիշ է, բայց հիմա չենք կարող դրա հետ կապված հետագայում Իմիջիայլոց մենք կշեռքով ենք նայում, դա լավ բան է նաև ճանապարհները պլանավորելու առումով, որովհետև մեկ է մեր երթևեկության ինտենսիվության հաշվարկը, ինտենսիվությունը ընդհանուր առմամբ և մեքենաների թիվը և իրանց ընդհանուր քաշը, որպեսզի մենք ճանապարհը երբ որ պլանավորում ենք, հիմնանորոգենք, այդտեղ էլ նախագծողն էլ իմանա, կառուցողն էլ իմանա, իմանանք ինչ ենք գործ ունեն, որ ճիշտ ու ինչ որ աճեր էլ, առաջիկայի աճի կոեֆիցիենտների մեջ լինեն։